Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Ստեղից ասում եք չկա օրինական ուժի մեջ մտած վճիռ, ձեր դատական համակարգը ռեպրեսիաներ, ռեպրեսիաներ։ Ուզում եմ ձեզ հիշեցնեմ, որ հենց ձեր թիկունքում նստող պատգամավորը տիկին Աննա Գրիգորյանը, այս ուղիղ մի 7-8 ամիս է գլուխներս տարել է անիվ ասելով, անիֆ ասելով։ Այդ անիֆը, ի դեպ, այդ անիֆի թեման էլի առհասարակ դաշտ է եկել, որտեւ այդ նույն իրավապահ համակարգը մեր իշխանության ժամանակ նույն իրավապահ համակարգը սկսել է ուսումնասիրություն, բացահայտել է այս կամ այն դրվագները ու դուք այդ ուսումնասիրությունը վերցրել եք, տիկին Գրիգորյանն է դա սարքել է բան, քաղաքական գոյութենական իմաստ որպես այդպեսին օրը մեջ գալիս է այս ամբիոնից ասում է անիֆ, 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 անիֆ։ Ասում է, ասում է։ Նորմալ է։ Մեկս ասում ենք խի եք խոսում, օրինական ուժի մեջ մտած դատավճիռ չկա, չէ, հակառակը։ Մենք ասում ենք մենք ձեզանից շատ ենք շահագրգռված, որ թե ինչ որ կոռուպցիոներ սրիկա կա, ով որ զբաղվել է կոռուպցիայով մեր իշխանության օրոք, ինքը ավելի խիստ պատժի արժանանա։ Մեր ու ձեր տարբերությունը էդ է, որ երբ որ ես օրինակ ինչ որ մեկի հասցեին մեղադրանք եմ լսում, առաջի բանն այն է, որ գնացեք պարզեք, եթե մեղավոր է, բռնեք, դատեք, բայց դուք տենց չեք կարող, որտեվ ձեր քաղաքական գոյության իմաստը հիմնված է այդ կոռուպցիայի վրա։ Ձեր քաղաքական փոխգործակցությունը, ձեր քաղաքական գոյությունը հանրապետականի հետ, Քոչարյանի հետ, այս մեկի հետ, այն մեկի հետ, այդ կոռուպցիան է։ Այն ապօրինի գույքն է, որը որ դուք ունեք, ժողովուրդ ջան։ Էդ է։ Դե էդ է իմաստը, թե չէ գալիս եք ստեղ չապացուցված հիմքերով, ինչպես կարելի է առանց դա օրինական ուժի մեջ մտած վճռի, բա ոնց եք տենց դուք բան անում, բա ժողովուրդ ջան։ Բա անիֆի թեմայով խի եք խոսում, դե ուրեմն էլ ծպտուն մի հանեք, անիֆի մասին մենք կխոսանք, մենք մեկը ձեզանից լավ էլ ենք խոսում, թե այդ առումով, թե մնացած առումներով։ Բա խի եք խոսում, պարոն Մինասյան։ Տիկին Գրիգորյանը բա խի է խոսում։ Զապիսը բերել են, միացրել են, մեջը ասում, արա միլիոններ է, լսում եք, բայց ինչ է խոսում Վարդանիկը, ձեր Վարդանիկը։ Ասում արա միլիոններ է այդ թեմայի մեջ։ Ասում է գնա ասա, թող բան անի, եկեղեցու բաների նկարիչներին փող են տար, թող տա դուք եկեղեցին էլ եք այդ վիճակի սարքել։ Դուք ու կտրիչը, գլխավորելով հակաեկեղեցական շարժումը Հայաստանի Հանրապետությունում, եկեղեցին սարքել եք կոռուպցիայից ստացած փողերի լվացման ինչ որ մի հատ տեղ։ Ու դա ամոթ է, դա ազգային ամոթ է։ Ու կտրիչը որպես հակաեկեղեցական շարժման առաջնորդ Հայաստանի Հանրապետությունում պետք է հեռացվի վեհարանից։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։